Բարի եկած եք այս համերգին գազմագերբված Ֆրանսիայի Գաբույթ խաչի գոմեն, ինը բաստ Բեյրութի մեր հայրենագիցներուն։ Օգոստոս 4-ին հզոր բայթումը ցնցեց Բեյրութի նավահանգիստը, որ իր ուշքնության եւ աղեդալի հետևանքներու պատճառով 300,000 հոգի մնացին անդուն, 6,000 հոգի վիրավոր եղան եւ մոտավորապես 200-ը զոհկացին։ Մեր հայրենագիցները փուրնորեն վնասվեցան, որովհետև հայկական տաղամասները գտնվին նավահանգիստի մոտ։ Այս համերգի միջոցով գուզենք իրենց մերձորակցությունը բերել։ Շնորհակալություն կհայտնենք բոլոր արվեստագետներուն, որոնք պիտի մասնակցին այս համերգին։ Գրնակ ձեր նվիրատությունները կատարել Ֆրանսիայի Գաբույթ խաչի գայքեչին վրա www.croix-bleu-kids-france.com Gam Shekov CBAF 17 rue Bleu 75009 Paris Եկեք մեր լումաները տնենք լիպանանահայության համար նվիրենք որ կյանքեր փրկենք Bonsoir à tous. Bienvenue dans ce concert live pour Beyrouth. Comme vous le savez, la grande explosion du 4 août a semé le chaos et détruit une partie de la ville. 300 000 sans-abri, 6 000 blessés, près de 200 morts. Nos compatriotes arméniens ont été sévèrement touchés, puisque les quartiers historiquement arméniens se trouvent à proximité du port. Ce concert va nous permettre de collecter des fonds pour leur venir en aide. Je souhaite remercier tous les artistes français et internationaux qui ont accepté de participer. Vous pouvez faire un don sur le site de la Croix-Bleue, www.croixbleu-france.com ou bien par chèque à l'ordre de la CBAF 17 rue Bleu 75 009 Paris. Vous recevrez un reçu CERFA et votre don est déductible à 66% de vos impôts. Ensemble, donnons pour sauver des vies. Merci. À présent, place au concert. Hi friends, I'm Ara Dinkchan and you're about to hear a piece that I wrote for a dying friend. It's all I felt I could offer at the time. More importantly, it's time for us to help our brothers and sisters in Beirut, and I hope you'll all give generously. Thank you.
وقبل للبحر والبيوت لصخرة كأنها وجه بحار قديم هي من روح عيشة بخمر هي من عرقه خبز وياسمين فكيف صار طعمها طعم نار ودخان لبيروت مجد من الرماد لبيروت من دم لولد حمل فوق يدها أطفت مدينتي قنديلها أغلقت بابها أصبحت في المساء وحدها وليل لبيروت مجد من الرماد لبيروت من دم لولد حمل فوق يدها أطفت مدينتي قنديلها أغلقت بابها أصبحت في المساء وحدها وليل
Bonjour à tous, c'est Jacob Gazabian. Alors je vous invite à aller faire un petit don, quel qu'il soit, pour nos compatriotes de Beyrouth qui ont vécu des moments très difficiles dernièrement. Et j'aimerais aussi vous interpréter une petite chanson qui prend toute sa signification aujourd'hui. C'est une magnifique chanson de Louis Armstrong, What a Wonderful World. C'est parti.
watch them grow, they'll emerge more than I'll ever know. And I think to myself, oh yeah, what a wonderful world. Yes, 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 I think to myself, what a wonderful world. Oh, yeah. Chers amis, au nom de la Croix-Bleue des Arméniens de France, je veux vous remercier de suivre le concert Facebook Live de ce soir. Je remercie aussi tous les artistes qui ont répondu présents sans hésiter afin de soutenir nos sœurs et frères du Liban qui doivent faire face à tant de difficultés à Beyrouth. À la fin de l'année 2019 déjà, le Liban a dû faire face à une grave crise économique qui a plongé près de la moitié de la population sous le seuil de pauvreté. Le LOR, Libananaha Yoknutian Hach, qui distribuait déjà des repas aux plus nécessiteux, s'est tout de suite mobilisé pour fournir des repas supplémentaires. Courant mars, avec la pandémie de Covid-19, la crise économique s'est encore aggravée et nombre de Libanais ont perdu leur emploi et leur pouvoir d'achat. Le Home, Hayuknutian Miutun, dont la Croix-Bleue est une des entités, a mis en place le programme $1 par repas et par jour. Les croix de secours du monde entier se sont alors mobilisées pour relayer cette campagne. C'est ainsi que, grâce à votre soutien, la France a pu envoyer 25 000 € en mai dernier. Le 4 août, c'est l'explosion du hangar du port qui a soufflé la ville et a plongé les habitants de Beyrouth dans le chaos. Nous avons tous vu ces images et avons souffert avec eux. Nous partageons encore leur douleur, leurs craintes pour leur avenir et celui de leurs enfants. Nous n'avons pas le droit de rester les bras croisés. C'est pourquoi, avec la FRA Tashnaktsutun, la FRA Nourserunt, Hamaskaïn, le Omenetmen, les Maisons de la Culture Arménienne, Radio A, IPFM et France Arménie, nous avons lancé un appel à la mobilisation de tous. Suite à cet appel, la Croix-Bleue des Arméniens de France a reçu à ce jour 35 000 € de la part de ses fidèles donateurs, amis, chefs d'entreprise, associations. Nous vous remercions tous très sincèrement et chaleureusement. Ces fonds ont été envoyés et le seront encore grâce à vos dons à venir à nos homologues du LOR qui ainsi distribuent plus de 2000 repas par semaine. La semaine dernière, c'est la FRA Tashnaktsutun et nos Engejoui d'Arménie qui ont acheminé plus de 1500 colis à Beyrouth. Nous sommes également reconnaissantes envers tous ceux qui ont répondu aux collectes de produits de première nécessité ou ont eux-mêmes démarché les sociétés. Dans le centre médico-social Araxi Boulroujdian du Home à Bourchamoud, les médecins et personnels soignants ont accueilli et soigné gratuitement les blessés de l'explosion et continuent d'assurer gratuitement leur suivi, en plus des patients habituels. Des consultations psychologiques ont été mises en place pour soulager ceux qui souffrent aujourd'hui de stress post-traumatique. Là aussi, une partie des dons permet au centre de fonctionner normalement. De même, des institutions internationales, des associations ont apporté du matériel médical. Je veux ainsi remercier Élise Bogossian pour son aide au centre quelques jours après l'explosion. Nous avons aussi ce soir une pensée pour la Syrie et pour nos Engejoui qui elles aussi vivent dans des conditions très difficiles, aggravées par la pandémie, et malgré cela, elles apportent sans relâche leur aide aux plus démunis. Mais parce que cela n'arrive pas toujours qu'aux autres, ailleurs, loin, nous sommes tous concernés. Nous devons continuer nos efforts et c'est grâce à vous que nous y arriverons, ensemble. Certes, nous ne pourrons pas changer le monde, mais où qu'elle soit, en France, au Liban, en Syrie ou ailleurs, les croix de secours arméniennes seront toujours présentes pour celles et ceux qui en ont besoin et resteront fidèles à leur slogan « Avec le peuple, pour le peuple ».
Բարև բոլորիդ սիրելիներ, ես Սևանա Չակրյանն եմ, հիմա Երևան գտնվիմ եւ մեծ սիրով կմիանամ այս բարեգործական համերգին մեր Լիբանանի ընկերներուն համար, եթե գրնակ նվիրատվությունն օգնել օժանդակել մեր ընկերներուն Լիբանանում, որ շատ տարբեր դժվարություններ ունին, հույսով ենք, որ բոլորիս օրերը ավելի բայզար կլան եւ երբ մի պիտի երկեմ, որ բադահապար Լիբանահայ ընկերուի մսորվեցուց ինձի ձանոթացուց եւ կգոչվի Լուսին։ Սիրելի հայրենագիցներ, Հայ օգնության միության մեծ ընտանիքին անունով մեր զորակցությունը կհայտնենք Լիբանանահայ համայնքին եւ Լիբանանի համայն ժողովրդին, որոնք օգոստոս 4-ին Բեյրութի նավահանգիստին մեջտեղի ունեցած ահավոր բայթումին հետևանքով գրեցին հսկայական մարդկային եւ նյութական վնասներ։ Լիահույս ենք, որ անօթևան մեր հայրենագիցները շուտով պիտի վերականգնեն իրենց բնակարանները եւ վերաթարնան իրենց տուները։ Բարձր կքաչալերենք Ֆրանսահայ Գաբույթ խաչի այս յուրահատուկ նախաձեռնությունը եւ Ֆրանսահայ քաղուտի պատրաստակամությունը ցերկ երկարելու Լիբանանահայության։ Համայն հայության ջիքերով միայն կարելի է վերականգնել Սփյուռքի գիզագետը հանդիսացող Լիբանանահայ քաղուտը։ Բոլորիս բարդականությունն է փարոյական եւ նյութական օժանդակությամբ հասնել մեր հայրենագիցներուն։ Լիբանանը եւ Լիբանանահայությունը տասնամյակներ շարունակ եղած են ու կշարունակեն ըլլալ Սփյուռքի սրդի զարգը։ Իր գրթական հաստատություններով, մշակութային կետրոններով, ակումբներով եւ եկեղեցիներով,
հարուստ Լիբանանի հայ համայնքը հույս կներշնչի սփյուռքահայ այլ քաղաքներուն։ Վերջին 1 տարվան ընթացքին Լիբանանը գտնվի ճգնաժամի մեջ, ըլլա անդնդեսական, կենցաղային, թե առողջապահական։ Հոմը լրջորեն հետևելով իրադարձություններուն չեր գրնար ցերնբահ մնալ։ Հետևաբար ցերնարգեց Լիբանանի անմիջական օժանդակության զանազան ծրագիրներ, որոնց ընդմեջ են գոժանդակե հայ գարիքավոր ընտանիքներու եւ անհատներու։ Իսկ օգոստոս 4-ի աղետի առաջին իսկորեն հոմը իր միավորներուն, գամավորներուն, նվիրատուներուն եւ համագիրներուն իբադիվ կարողացավ օգտակար դառնալ դուժած մեր հայրենագիցներուն։ Առավելաբար հոմի God 3 Angels ոչ հասույթապեր գազմագերբության եւ ԱՄՆ Հայաստան հիմնադրամի գործակցությամբ ԱՄՆ արևմտյան շրջանեն 5 տոնո ընդհանուր 237 դուք բժշկական եւ այլ հիմնական իրեր պարունակող առաջին ինքնաթիռը օգոստոս 17-ին հասավ Լիբանան, երկրորդը օգոստոս 31-ին, իսկ երրորդ առաքումը վաղը կհասնի։ Այս արդիվ մեր խորին երախտագիտությունը կհայտնենք ձեր բոլորին, հոմի բարեկամներ, անդամներ եւ միավորներ, որ ձեր սրտափուխ նվիրատվություններով եւ գամավոր աշխատանքով նեցուկ կգանքնիկ մեր մարտասիրական շտաբ ծրագիրներուն։ Ժողովուրդիս հետ, ժողովուրդիս համար գարկախոսով, հոմը միշտ պատրաստ է իր հասկանավեր առաքելությունը շարունակելու։ Շնորհիվ ձեր բոլորին, ցարտ կարելի եղավ հանքանագել 700,000 ամերիկյան դոլար եւ հույս ունենք, որ այս գումարը այսօր պիտի ավելնա, որբեսի մեր հավաքական ուժերով շարունակենք մեր օժանդակության ծրագիրներու իրագործումը։ Ձեր բոլորին կմաղթենք առողջություն, համբերություն եւ անսպար ուժ ի սպաս հայ ժողովրդի հավերժացման։ Շարունակեցեք զորակցիլ Լիբանանի մեր եղբայրներուն եւ քույրերուն։ Մենք պիտի շարունակենք մեր աշխատանքը, որբեսի Լիբանանահայությունը դարձյալ վերականգնի եւ վերադառնա իր փառքի օրերուն։ Միացեք հոմի տրամահավաքի այս ցերնարգին, միասին փրկենք կյանքեր։ Շնորհակալություն։ Երկու տուն ունին փակարած, երկու սիրտ ունին կանգարած, երկու թև ունին կապարած, երկու տեր ունին մի Աստված։ Իմ հոգուս լարով խաղարա, իմ սրտիս զարկով բարարա, իմ վանքիս զանգով կանչարա, են սայատնովին ուժարա։ Շունչով հագենա
հոգուս ցավին դիմանա աշխարհի ստով կուրանա նախանձի թույնից հեռանա Կարգեցին բուսան ծաղրանքով Երկերս պատանդ վիրավոր Գոգորտիս ձայնը խլացա Ես մարդոց խիղճը վերացա Լարով խաղարա Իմ սրտիս զարկով պարարա Իմ վանքիս զանգով կանչարա Են սայատնովին հուշարա Իմ հոգուս լարով խաղարա Իմ սրտիս զարկով պարարա Իմ վանքիս զանգով կանչարա Են սայատնովի հուշարա Սիրելիներ, հասնենք օգնության, երբ Լիբանանի մեր քույրերն ու եղբայրները գդարաբին Բեյրութի քերմարտկային ճշմարտութենն։ Ըլլանք արադացերն օգնենք Լիբանանահայության։ Ես անդադար զմայլիմ, թե ինչպես հանգը թրջի, թե վերը լայն դարածած օդի Միշտ միացած իր խումբի, դեր գլափած երկնքի, դիմադրելով հովու ալիքի Ձվձվալով գերքեր, գհանտիբի ամբին Որուն հետ շավելով, միասին գգորսվին, միշտ գզմայլիմ ու գապշին, այդ իրազատ թրիչքին, վերաթարցնին զարին, վերաթարցնին ջուրին, նույն զարին, նույն ջուրին, նույն զարին, նույն ջուրին, Կանցնին մութ եղանակներ, գլսվին մեղեթիներ, գնայիմ իմ թրացի ձարի, որուն զիլերը գպուսնին, խորդքույները գպոխվին, ես անգամը եվս գսմայլիմ, թրջուն անցյալին, հանգչած են ինջյուրին, Գսպասեմ, որ բատմե, գարոդը իր պույնին, միշտ գզմայլիմ ու գապշին, այդ իրազատ թրիչքին, վերաթարցնին զարին, վերաթարցնին ջուրին, նույն զարին, նույն ջուրին, նույն զարին, նույն ջուրին, Ես անդադար զմայլի, թե ինչպես անգը թրջի, թե վերը լայն դարածած օդի Միշտ միացած իր խումբին, դեր գլափած երկնքին, թիմադրելով հովու ալիքի Թրջուն անցյալին,
հանգչած են ինջուրին կսպասեմ որ բատմե գարոդը իր փույնին միշտ կզմայլիմ ու գապշին այդ իր ազատ թրիչքին վերաթարցն ինձարին վերաթարցն ինջուրին նույն զարին նույն ջուրին նույն զարին նույն ջուրին Գանցնին մութ եղանագներ կլսվին մեղեթիներ գնայիմ իմ թրացի ձարին որուն զիլերը գփուսնի խորտքույները կփոխվին ես անգամ եւս գզմայլին թրջուն անցյալի հանգչած են ինջուրին կսպասեմ որ բատմե գարոդը իր բույնին միշտ կզմայլիմ ու գապշին այդ իր ազատ թրիչքին վերաթարցն ինձարին վերաթարցն ինջուրին նույն զարի նույն ջուրի նույն զարի նույն ջուրի նույն զարի նույն ջուրի վերաթարցը նույն զարի նույն ջուրի Սիրելիներ, այսօր Բեյրութի հայերը ավելի մեր օգնությունը բեք ունին, քան բոլոր անցյալի պատերազմի օրերուն։ Օգնենք մեր լիբանանապնակ հայրենագիցներուն առանց խնայելու։ Each nur ben dir heile
Սիրելի հոմագան ընկերուհիներ, այժմ երբ 40 օրեր անցած են Բեյրութի նավահանգիստի բայթումին, անոր պատճառած աղետի զգացումները անկարելի է կարճ ժամանակին մեջ մոռանալ եւ վերքերը բուժել, սակայն կյանքը հոս պիտի չգենա, պիտի շարունակվի դարձյալ ավիշ տալով մեր ժողովրդին եւ լիբանանահայ օգուտյան խաչին, որբեսի բարձր ողոքիով հաղթահարենք մեր ցավերը։ Լիբանանահայ օգուտյան խաչի 26 մասնաճյուղերում եւ 14 հանձնախումբերու անդամուհիները բոլորված լիբանանահայ օգուտյան խաչի շրջանային վարչության ընկերուհիներուն շուրջ օրնիփուն աշխուժ աշխատանք կտանին։ Կոհացնելու բոլոր բանջկները ըլլան անոնք բժշկական, ընկերային եւ մանավանդ սննդական։ Հոս է, որ գրնան կսել շնորհիվ հոմի զանազան միավորներու դրամատրած սննդամթերքներուն եւ թեղորայքի կրծանք կոհացնել առօրյա պետքերը եւ զանազան տեսակի բանջկները։ Հոմի աշխարհացրիվ մասնաճյուղերու այս անսագարկ եւ շուտաբույտ օգնությունները մեզ հավելյալ գորով կուտան, շարունակելու մեր կամավոր աշխատանքը եւ լրիվ վարձատրված կսկանք եւ ուրախ։ Երբ շնորհակալական խոսքերը կլսենք մեր դարյալ մամիկներեն, բաբիկներեն եւ իրենց ցակուկներուն շրջապատված մայրերեն։ Շնորհակալություն ձեր բոլորին եւ մանավանդ Ֆրանսայի գաբույտ խաչի ընկերուհիներուն, որոնք առաջինները եղան մեզ օգնության ձեռք երկարողներուն մեջը։ Բոլորիդ վարձ կգադար։ Aidez-nous à reconstruire Beyrouth. Soyons solidaires. Quel que soit le montant de votre don, il sera toujours utile et apprécié.
Ողջույն շատ սիրելի հայրենագիտներ։ Կրուաբ լը դեզ Arménian de France-ի միջոցով անգամ եւս արիթմը կստեղծվի նեցուկ կանգնելու համար մեր լիբանանահայ քաղաքին։ Մեր հայ քույրերը եւ եղբայրները այսօր գործընծուցած են իրենց աբաստանները, կորձերը, իրենց օրվա հանգստությունը եւ պետք ունին մեր նվիրատության։ Ուրախ եմ, որ այսօր ես ալցեզի հետ կմասնակցեմ իբր լիբանանահայ արվեստագետ եւ հբարդ եմ ամեն մեկ լումա նվիրատության, որ դուք այսօր գնձայեք եւ գնվիրեք Լիբանանին։ Ձեզ շատ սիրող Էլի Բերբերյան։ Պատմական երգիր ես պատմությունովդ, Սուրբ երգիր ես սրբավայրերովդ, Հադուկ երգիր ես ժողովուրդովդ, Քեղեցիկ երգիր ես մայրիներովդ, Լիբանան երգիր մանկություն ես ես, Լիբանան ծննդավար ընտանիք ես, Լիբանան երգիր հբարդություն ես, Լիբանան թրախտավար տուն ես, Սիրեցի քեզ իմ երգիր, հբարդացա քեզ մով իմ հայրենի, Կկվեցի քեզ իմ մայրենի, Սիրվեցա քեզ մով իմ երգիր, Սիրեցի քեզ իմ երգիր, Հպարտացա քեզ մով իմ հայրենի, Կկվեցի քեզ իմ մայրենի, Սիրվեցա քեզ մով իմ երգիր, Պատերազմով ապրած հաղթող երգիր, Ժողովուրդը սիրող բանձացող երգիր, Երբեք չնահանջող պայքարող երգիր, Հբարդություն պատճառող չքնաղ երգիր, Ամենեն սիրունն է Լիբանանը, Հայության կետրոնն է Բուրչամուդը, Թրախտի գդոր է այն ջանը, Հայության տունն է Լեյլավանը, Սիրեցի քեզ իմ երգիր, Հպարտացա քեզ մով իմ հայրենի, Կկվեցի քեզ իմ մայրենի, Սիրվեցա քեզ մով իմ երգիր, Սիրեցի քեզ իմ երգիր, Հպարտացա քեզ մով իմ հայրենի, Կկվեցի քեզ իմ մայրենի, Սիրվեցա քեզ մով իմ երգիր, Հպարտացա
Թքվեցի քեզ իր մայրենի Սիրվեցա քեզ մով իմ երկիր Սիրվեցա քեզ մով իմ երկիր Բանդացա քեզ մով իմ հայրենի Թքվեցի քեզ իր մայրենի Սիրվեցա քեզ մով իմ Ահունիկ նիհիչնի քարի վրա քարը բացվի վարդերով Ահունիկ նիհիչնի թաշտի վրա թաշտը ձփահասկերով ջերմագահունիկ Քեզ մի փուրգուտա որ թուներ սարերին բարև տանես Ջերմագահունիկ քեզ քաղցր ջուրդա որ թուներ սարերից բարև կերես Մեր համերգը հասավ իր ավարտին։
Ֆրանսայի Գաբույթ Խաչի անունով գուզեմ շնորհակալություն հայտնել բոլոր նվիրատուներուն եւ մեր արվեստագետներուն։ Միասին պիտի վերականգնենք լիբանանահայությունը։ Շնորհակալություն։ Notre concert touche à sa fin. Au nom de la Croix Bleue des Arméniens de France, je souhaite remercier tous les artistes pour leur participation et leur soutien. Merci aussi à vous tous pour avoir suivi ce concert et apporté votre contribution. Merci pour vos dons. Ensemble, nous allons aider nos compatriotes de Beyrouth à se relever. Bonne soirée.